Ժայռապատկերները նախնադար են մարդկանց արած խորագրություններն են որսաքարե վեմերի արևախանձ սևաթույր մակերեսներին։ Դրանք մեր նախնյաց մտքերի զգացմունքների արտահայտման ձևն են։ Նպատակ են ունեցել թե արտահայտել, թե կուտակել իրենց գիտելիքները և թե փոխանցել հետագա սերունդներին։ Ժայռապատկերների թվագրումը շատ բարդ խնդիր է։ Համարվում է, որ Հայաստանում ժայռապատկերման արվեստը սկիզբ է առել Բերդվարկությունից առաջ 5-6-րդ հազարամյակներում և հարատևել մինչև առաջին հազարամյակը։ Քարեղեն այս մատենադարանի էջերը սփռված են պատմական Հայաստանի բովանդակ տարածքում՝ Կասպից ծովից մինչև Կիլիկիա, Սև ծովից մինչև հայկական Տավրոս։ Հայաստանի Հանրապետության տարածքում ժայռապատկերները գտնվում են հիմնականում 2500-ից մինչև 3300 մետր բարձրություններում։ Գեղամա լեռներում, Սյունյաց լեռներում, Վարդենիսի լեռներում և Արագածում։ Ինչու՞։ Մյուս բարձրալեռնային մասերում, որոնք անտառապատ են, այնտեղ ժայռապատկերներ առայժմ չեն հայտնաբերվել։ Պատմական Հայաստանի տարածքում նույնպես, քանի որ մշակութային նույն գոտին է եղել, ժայռապատկերներ նույնպես հայտնաբերված են։ Վանից հարավ, Սաթի լեռներում, Կարսի մոտ, Կարինի մոտ, Բյուրակնի լեռներում, ինչպես նաև Ադիամանում, Կիլիկիայից արևելք։ Հիմնականում պատմական Հայաստանի ժայռապատկերները միանման են, այսինքն սա հզոր կռվան է մշակութային ընդհանրականության, այն ստեղծող մեկ ժողովրդի մշակույթի։ Ինչ են ցուցադրում մեր ժայռապատկերները։ Բնության անշարժ տարրեր, լեռ, գետ, լիճ, աղբյուր, կենդանի բնության տարրեր, կենդանական աշխարհ, նաև բուսական աշխարհ, մարդն ինքը, մարդու գործունեության պատկերներ, մարդու ստեղծագործություններ, մարդու, այսպես ասած, գիտական ստեղծագործության, գիտական մտքի արգասիքներ, այսինքն այնպիսի բաներ, որ չկան բնության մեջ և մարդու ստեղծագործության արդյունքն, օրինակ օրացույց, քարտեզներ, աստղային քարտեզներ։ Շատ պատկերներ կան, որ ցուցադրում են երկնային մարմիններ և երևույթներ, աստղեր, աստղախմբեր, համաստեղություններ, իհարկե արևը, լուսին, կա գիսավորի մեկ պատկերում, ինչպես նաև երկնաքարի անկման երևույթի մեկ շքեղ պատկեր։ Կենդանիների մեջ հիմնականում գերակշռում են այծերը։ Հավանաբար սա պատճառաբանված է եղել, այծն է եղել այն կենդանին, որ տնտեսական շատ կարևոր նշանակություն ունեցել նախնած կյանքում և հետևաբար ստացել է նաև պաշտամունքային հիմնավորում։ Այծապատկերները շատ հաճախ են ուղեկցում երկնային մարմինների պատկերներին։ Առասպելական կենդանիները հիմնականում ներկայացնում են վիշապները։ Դրանք տարօրինակ պատկերներ են, տարօրինակ կենդանապատկերներ են, բազմոտան, բազմեղջյուր, երկգլխանի։ Նման կենդանիներ մարդը ամենայն հավանականությամբ չի տեսել, բայց այդ պատկերները խորհրդանշում են, կարող են խորհրդանշել երկնային մարմինները։ Մարդկային գործունեության տարրերից պատկերված են որս, որսի տարբեր եղանակներ, մարտաձևեր, մարզաձևեր,
անասնապահական ու երկրագործական տարբեր զբաղմունքներ։ Մի շարք պատկերներ ներկայացնում են մեր նախնյաց պաշտամունքային ոլորտը, նախնիների պաշտամունք, հերոսների, մայրության, պտղաբերության, երկնային ուժերի, երկրային ուժերի, ընդհանրապես տարերքների պաշտամունքը։ Մի շարք պատկերներ հասնում են գրեթե լուսանկարչական ճշտության։ Վստահելով Նախնադարյան մեր նկարչի ռեալիզմին, մերօրյա կենդանաբանը կարող է այդ նկարների օգնությամբ տարբերել նույնիսկ ցեղակից կենդանիներին, ասենք գայլը շնից կամ բադը ջրահավից։ Սա շատ կարևոր է հատկապես անհետացած կամ արդեն ոչնչացած կենդանատեսակների դեպքում։ Պատկերների մի մասը խիստ սխեմատիկ է։ Հավանաբար դա ունեցել է արագ նկարելու, տեղեկությունները արագ սևեռելու իմաստ։